Հակարակորդը հայկական կողմին գերազանցում էր կենթանի ուժով և սպառազինությամբ։ Ամբողջ ճակատում ուժերի և միջոցների միջին հարաբերակցությունը կազմում էր 1:26-ի, իոկուտ հակարակորդի։ Ըստ հետախուզության տվյալների, Շուշիում և նրա պաշտպանական թևերում կենտրոնացած էին հակարակորդի մոտ 2500 զինվոր։ Ահա, այս արխիվային փաստաթղթից երևում է, որ 40 կիլոմետր երկարությամբ ճակատում մենք ունեինք մոտ 1800 կամավորական։ Եվ նա այն պարագայում, որ ըստ ռազմարվեստի կանոնների հարձակվող կողմը պետք է ունենա պաշտպանվող կողմից նվազագույնը 3 անգամ շատ անձնակազմ։ Այսինքն, մենք պետք է ունենայինք նվազագույնը 7500 մարդ, իսկ հաշվի առնելով Շուշիի բնական դիրքը, այդ թիվը պետք է հասներ 10000-ի։ Շուշիի ազատագրման պլանը խիստ գաղտնիության պայմաններում կազմվել է Վազգեն Սարգսյանի, Սերժ Սարգսյանի, Արկադի Տեր-Թադևոսյանի, Ֆելիքս Գզողյանի, ինչպես նաև հիմնական ուղությունների հրամանատարների և այլոց գործում մասնակցությամբ։ Ահա պահպանված մարտական հրամանը, որը ձևակերպվել է Սեյրան Օհանյանի կողմից։ Ըստ այս փաստաթղթի, հակարակորդը շրջանաձև դիրքեր է գրավում Շուշիի բարձունքներում։ Մոտ 1200 մարդ, Զարիսլու գյուղում մոտ 100 մարդ, Լիսագորում 300-ից 350 մարդ, Քյոսալարի ուղությամբ մոտ 300 մարդ։ Շուշիի ազատագրման մարտական հրամանը մայիսի 2-ին ներկայացվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանին։ Այն պարունակում էր հետևյալ մանրամասները։ Ըստ այս մարտական հրամանի, Շոշի կամ Արևելյան ուղության հրամանատար է նշանակվել Արկադի Կարապետյանը, 26-ի կամ Հյուսիսային ուղության հրամանատար Վալերի Չիկչյանը, Լաչինի կամ Հարավային ուղության հրամանատար Սամվել Բաբայանը, Քյոսալարի կամ Հյուսիսարևմտյան ուղության հրամանատար Սեյրան Օհանյանը։ Յուրա Հովհաննիսյանի հրամանատարությամբ կազմավորվել էին նաև պահեստային ստորաբաժանումներ, որոնք անհրաժեշտության դեպքում պետք է օգնության հասնեին հիմնական ուժերին։ Շուշիի ազատագրման մարտական գործողությունը պայմանականորեն կրում էր հարսանիքը լեռներում ծածկանունը։ Ի դեպ, հարձակումը նախատեսված էր սկսել դեռևս ապրիլի 24-ին, այնուհետև մայիսի 4-ին, բայց սպառազինության պակասի, վատ եղանակի և այլ պատճառներով այն հետաձգվեց։ Հարկ է նշել, որ Շուշիի ազատագրման գործողության նախապատրաստման շրջանում ահռելի աշխատանք են կատարել ինքնապաշտպանական ուժերի հետախուզական, հրետանային և կապի ստորաբաժանումները, ինչպես նաև բժշկական ծառայությունը։ Այսպես, ռազմական գործողության մշակման նպատակով հետախուզական տվյալների հավաքման համակարգման գործընթացը սկսվել էր դեռևս մարտի սկզբին։ Բացի ինքնապաշտպանական ուժերի շտաբի կողմից անցկացված ընդհանուր հետախուզական աշխատանքներից, հակարակորդը հետախուզվում էր նաև ըստ ուղությունների։ Շուշի քաղաքում հակարակորդի ցանկացած շարժ ու գործողություն գտնվում էր հսկողության ներքո։ Եվ ահա տրվում է հրամանը՝ մայիսի 8-ի գիշերն անցնել հարձակման։ Վերջնական գրոհից առաջ Պարքև սրբազանն իր օրհնանքի խոսքն ասաց և աղոտ քղեց Առաստված, տիրոջ աջակցություն հայցելով պատմական արդարության ու բարու հաստատման համար։ Եվ հարինյաց և ազատագրոման շրջանի Շուշվա, բայա և պահպանյա, սուպ և պատվական խաչիվտ քոյի խաղաղության, սարամանատարությունս ազգիս բանակահայոց։ Եվ պետք էր միայն տեսնել այն ոգևորությունը, որ տիրում էր Շուշիի ազատագրման գործողության մեջ ներգրավված կամավորականների շրջանում։ Նրանք քաջ գիտակցում էին, որ գնում են խելահեղ քայլի, գնում են դեպի մահ իմացյալ։ Բայց այդ մահն ավելին չէր, քան հայրենիքը, հավատի սրբությունը, ազատությունն ու ազգի արժանապատվությունը։ Այնքան մեծ էր այդ ոգևորությունը, որ կարծես բոլորը ոչ թե մարտի, այլ հարսանիք էին գնում։ Հարցանագրենք հատկանշական ևս մեկ փաստ։ Մայիսի 7-ին բոլոր զինվորները Արցախի թեմի առաջնորդ Պարքև սրբազանից և մյուս սպասավորներից խաչ էին խնդրում։ Նրանք, որոնց բաժին չհասան կախովի կամ ամրացվող խաչերը, իրենց թիկունքին, թևերին, կրծքին, նույնիսկ զենքերին սպիտակ ներկով խաչ էին անում։ Եվ երբ նրանք մեկնեցին մարտական առաջադրանքը կատարելու, դա կարծես մի խաչակրած արշավանք լիներ,
ասես խաչի ու սրի միաձուլման խորհրդանիշն էր, որ մեր կամավորականներին առաջնորդեց դեպի հաղթություն։ Այսպիսով մայիսի 7-ից 8-ի գիշերը ժամը 2:40-ի սահմաններում տրվեց հարսանիքը լեռներում գործողության մեկնարկ։ Ինքնապաշտպանական ուժերի հրամանատարական կետը Շոշ գյուղից հյուսիս էր, նիշ 1267 բարձունքում։ Այնտեղ էին գործողության հրամանատար Արկադի Տեր-Թադևոսյանը, շտաբի պետ Ֆելիքս Գզողյանը, Գուրգեն Դալիբալթայանը, հրետանու պետ Ռազմիկ Մելքումյանը, Լեոնիդ Մարտիրոսովը, հետախուզության պետ Վաչագան Հայրիյանը, կապի պետ Արթուր Փափազյանը, Օլեգ Եսայանը, Զորի Բալայանը և շտաբի այլ պատասխանատու անձինք։ Ինքնապաշտպանական ուժերի հրամանատարական կետում Արկադի Տեր-Թադևոսյանը ուղությունների և առանձին ստորաբաժանումների հրամանատարներից ընդունում է պատրաստականության մասին զեկույցները, այնուհետև գեներալ Գուրգեն Դալիբալթայանից ստանալով գործողությունը սկսելու թույլտվություն ժամը 2:50-ի սահմաններում տալիս է հրետանային նախապատրաստության հրամանը։ Գրադ կայանքից Գեորգի Գասպարյանը 3 հրթիռ է արձակում Շուշի քաղաքի ստորին հատվածի վրա, նրանով ստուգելով նշանառությունը, որից հետո 17 հրթիռներ են արձակվում նույն ուղությամբ։ Այնուհետև կրակը տեղափոխվում է քաղաքի վերին հատվածի վրա և համազարկ է տրվում 40 հրկիզող հրթիռներով, որոնք հրդեհի օջախներ են առաջացնում Շուշիում, խուճապի մատնելով հակառակորդին։ Այլ ուղությամբ հարձակման տպավորություն ստեղծելու նպատակով ավելի քան 1 ժամ ականանետային կրակ է բացվում Ջանհասան գյուղի վրա։ Ապա ինքնապաշտպանական ուժերի 4 գրոհային խմբերը միաժամանակ անցնում են հարձակման։ Առաջին և երկրորդ ուղությունների զորախմբերին, որոնք համապատասխանաբար ղեկավարում էին Արկադի Կարապետյանը և Վալերի Չիչյանը, տրվել էր հետևյալ մարտական առաջադրանքը. ճանապարհին ոչնչացնել հակառակորդի կրակակիտերը, հասնել Շուշիի պարիսպներին, ճեղքել պաշտպանությունը և մտնել քաղաք։ Երրորդ ուղությամբ գործող ուժերը Սամվել Բաբայանի հրամանատարությամբ պետք է շարժվեին Քիրսի և Զարիսլու լիսագոր ուղություններով, փակելով Լաչին Շուշի ճանապարհը, ինչը Շուշիում տեղակայված ադրբեջանցիներին կզրկեր Լաչինից և Զարիսլու գյուղից եկող օգնությունից։ Հարկ է նշել, որ այս ուղությամբ էր գործում նաև Ռոբերտ Քոչարյանը, ով հետագայում ստանձնեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության պետական կոմիտեի նախագահի պաշտոնը։ Ջանհասան Քյոսալար ուղությամբ հարձակվող ստորաբաժաններին էլ հիմնական գործողություններից հակառակորդի ուշադրությունը շեղելու առաջադրանք էր տրված։ Այն է, զարգացնելով դեռևս ապրիլին սկսած մարտական ապակողմնորոշող գործողությունները, նրանք պետք է հակառակորդին ստիպեին, որ ավելի շատ ուժեր կենտրոնացնի տվյալ հատվածում։ Հրետանային կրակի աջակցությամբ հարձակվելով բոլոր ուղություններով հայկական ստորաբաժանումները հաջողությամբ առաջ էին շարժվում, բայց երբ խփվեց դեպի Բերդաքաղաք առաջացող մեր տանկը, առաջին ուղությամբ գրոհող հայ կամավորականները ստիպած էին մի պահ կանգ առնել։ Շուշիի բանտի ուղությամբ հարձակվող մյուս խմբավորումն էր Աշոտ Ղուլյանի հրամանատարությամբ աննկատ մոտենալով պարսպապատին ընկավ թուրքերի կրակի տարափի ներքո և նույնպես կանգ առավ, դիրքավորվեց ու սկսեց պաշտպանական մարտ վարել։ Երրորդ ուղության ստորաբաժանումները, հաղթահարելով լեռնային տեղանքի դժվարությունները, հասան Շուշի Լաչին ճանապարհին և հսկողություն սահմանեցին, արգելելով Լաչինից Շուշիին օգնության հասնող ուժերի առաջխաղացումը։ Չորրորդ ուղության ռազմիկները Սեյրան Օհանյանի հրամանատարությամբ նույնպես հաջողությամբ կատարեցին մարտական առաջադրանքը։ Նրանք դիրքավորվեցին Ջանհասան Քյոսալար Կարագյավ գյուղերում, պատրաստվելով հակառակորդի հակահարձակմանը։ Ռազմական գիտության կանոններով ու ռազմավարական յուրաքանչյուր մանրուքի հաշվարկմամբ մշակված գործողության լայնածավալ բնույթը շփոթության մեջ էր գցել ադրբեջանական բանակի զինյալներին։ Նրանք խայցը կուլ էին տվել և չէին կարողանում կողմնորոշվել ու կռահել հարձակման գլխավոր ուղությունը։ Մ
Մայիսի 9-ի գիշերը ժամը 4-ին հակառակորդի վերջին զինվորները լքեցին Շուշին եւ առավոտյան հայ զինյալները մուտք գործեցին հայոց հինավուրց բերդաքաղաք։ Ազատագրվեց Շուշին, հնամյա տանջահար ու վիրավոր։ Ղազանչեցոց եկեղեցու ավերված գմբետին ծածանվեց հայոց երագույնը եւ մոմի բույրը բարձրացավ եկեղեցու պատերն ի վեր, կամարներն ի վեր։ Շուշին սպասում էր իր հարազատ զավակներին, նրանց, որոնց նախնիներն իր պարիսպներն են կառուցել, շինել են եկեղեցի և ուսումնարան, կամարակապ տներ ու սալահատակ փողոցներ, հրապարակել են թերթ ու գիրք, կրթել են մանուկներին, բայց և արնախում թշնամուսերից ու հրից նահատակվել են իրենց տան առաջ, հարազատ քաղաքի փողոցներում ու եկեղեցու բակում։ Եվ ահա Ղազանչեցոց եկեղեցու գմբեթին կրկին վեր է առնում մոծված խաչը։ Այն խաչը, որ մեր ռազմիկներին անսասան հավատով աննկուն կորովով գրոհի մղեց, նրանց հոգիներում վառ պահելով հաղթանակի կերոնը։ Վեր է առնում որպես մեր հազարամյա գոյության ու գալիք դարերի լույս խորհրդանիշ։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, Պահյա եւ Պահպանյա, Սուրբ է պատվական խաչի քոյի խաղությամբ, զեկեղեցիս Հայաստանյաց և ժողովրդն Հայոց, Հայաստան և Արցախ Հանրապետությունս և բանակս Հայոց, Խրկյա և ազատյա հերիվիլի Վանելի ու Չշնամյաց, և արժանավորագությամբ փառավորենք ըստ քեզ, Անթոր և Սուրբ Հոգու, այժմ և միշտ և ավիդյանս հավիդենից, ամեն, Տեր, կեցու դու ըստ Հայս։ Տարիներն ակնթարթ ակնթարթ սահում են, հեռանում, սակայն ժամանակի մշուշից վեր են հառնում Շուշիի գործողության մշակմանն ու իրականացմանը մասնակցած բոլոր հերոսները, հերոսներ, ովքեր կերտեցին հարսանիքը լեռներում առասպելը։